Հարգավոր Տուն Սուրբ Հոգուն ամեն։ Ձերքը, որ երկում էին, մի հետաքրքիր բան անցավ մտքովս, ինչ հետաքրքիր է, Հիսուսն է հաղթել, բայց հաղթանակը մերն է, շատ զարմանալի է, և սա աստրոնվերն է մեզ բոլորիս։ Ես հետ զատկական օրերի մեջ եկեղեցին մեր ուշադրությունը գրավում է, որպեսզի մենք օգտվենք այս Հիսուսի հարության զորությունից, հաղթանակից և վերականգնենք մեր մեջ Աստծո նմանությունը և պատկերը։ Հիշում եք ծննդոց գրքում, երբ որ գրված է, որ երբ որ Տեր Աստվածը որոշեց մարդ ստեղծել, բոլոր ստեղծագործության վերջում, ասեց մեր նմանությամբ և մեր պատկերով ստեղծենք մարդուն։ Եվ այդ նմանությունը և պատկերը ուներ Ադամը և մեղքի պատճառով խաթարվեց, շատ խաթարվեց։ Հիմա էլ մարդը Աստծո նմանությունով և պատկերով աստեղծված մենք բոլորս, բայց մենք շատ ենք աղավաղել այդ նմանությունը և պատկերը, և ցավոք սրտի ավելի շատ նմանվում ենք անբանանասումների, քան թե բնական մարդու։ Բայց այս հետ զատկական շրջանը եկեղեցին դրել է, որպեսզի մենք վերականգնենք այս մեր նմանությունը և պատկերը։ Այս սրա մեջ շատ բաներ է մտնում, բայց ես այսօր ձեր ուշադրությունը, բոլորիս ուշադրությունը կկենտրոնացնեմ երեք բանի վրա, որ մտնում է այս Աստծո որդին լինելու, Աստծո նման լինելու մեր մարդկային էության հետ կապված։ Սա երեք բանա, որ դուք բոլորդ գիտեք, թագավոր, քահանա և մարգարե։ Այս երեք բաների վրա պիտի մտածենք։ Որտեղից ծագեց այս նյութը։ Սրա մասին ես քարոզներ շատ եմ լսել, գոնե մի քանի քարոզ Համլետ եղբոր կողմից լսել եմ, բայց գիտեք ոնց է մարդու միտքը, ցես նստում-նստում ա, ոնց որ, հետո ողրանում ես, հետո մեկ էլ հոպ, կարծես այսպես ժամանակին Սուրբ Հոգին այսպես հայտնում ա։ Սվերջերս մի գրքի մասին էինք խոսում, և ես ասեցի, որ այդ գրքի մեջ այսպես դավանաբանական որոշ անհարթություններ կա մեր եկեղեցու հետ կապված։ Համլետ եղբայրն ասեց, մեր հայրերն ասում էին, ձուկը որոտում ես, ձուկը կեր, քշերը փշերը կցմես, չէ՞, ոչ ես պահում։ Ես այդ ձուկը կերա, այսպես ասած, փշերը կցեցի, և երկու սքանչելի նյութ եղավ, մեկը վերցեցի որպես այս տարվա մեր ճամբարի ծրագրի հիմք, երկրորդ հիմա խոսում եմ ձեզ, և այս նյութը հայտնի նյութը։ Երկրորդ բանը, որ առաջացավ այս նյութը քարոզելու, սա էր, որ մի օր իմ քրիստոնեական կյանքում այսպեսի մի միտք եկավ ինձ, ինչից ա փրկել Հիսուսը, ինչ ա նշանակում փրկություն։ Մենք բոլորս գիտենք, որ Քրիստոսը մեզ փրկեց մեղքերից, դժոխքից, բայց կարծես թե մի բան ասում էր ինձ, որ դա կիսատ ընկալում ա, ամբողջական ընկալում չի այս փրկությունը։ Խոսեցի Համլետ եղբոր հետ այդ ժամանակ, ասեցի, Համլետ եղբայր, ես գտնում եմ, որ ինչ-որ մի բան կիսատ ա այս մեր հասկացողությունից։ Ինք ասեց, հա, սրբության կյանքը պիտի զարգացնես, զարգացնելը չգիտեմ ճիշտ բառը չէ, մի խոսքով, սրբության կյանքը պիտի աճի, խոտի գցես, ոնց է հայերեն, չգիտեմ, մի խոսքով, այո, ուրեմն ես այդ ժամանակ լավ չհասկացա այս բանը, բայց հետագայում Աստված հասկացրեց, և այսօր եթե կարողանամ ես իմ հասկացածը կփոխանցեմ ձեզ։ Ուրեմն Տեր Աստվածը, որ ստեղծեց մարդուն մի պաշտոն տվեց, որ կոչվում էր Աստծո նմանությունը և պատկերը, և Աստծո որդի էր Ադամը, և նա ուներ այս երեք բանը, ասում է, ստեղծենք մարդուն մեր պատկերով մեր նմանության, որպիսի իշխի, չէ, ստեղծագործության վրա, կարճ ասած, ձկների, կենդանիների, սա իր թագավորական պաշտոնն էր, և նա պետք է որպես թագավոր հոգ տաներ այդ բնությանը, իշխել նշանակում էր հոգ տանել, խնամել, ոնց որ Աստված երկնային թագավորը լինելով խնամք ա տանում մեր հանդեպ, բոլորիս հանդեպ, թե ստեղծագործության, թե մարդու անատապես։ Երկրորդ բանը, որ Ադամը ուներ, սա նա մարգարեական պաշտոնն էր, որ ինքը ստացել էր էլի Աստծուց, հիշում եք, չէ, կնոջը որ տեսավ, ինչ ասեց, մարգարեացավ, ասեց, սա ոսկորը իմ ոսկորից, մարմին իմ մարմնից, և ասեց, որ սա կոչվիկին, որովհետև իրա ամուսնուց վերցրեց,
Սա մարգարեություն էր, և երկրորդ մարգարեությունը սա էր, որ կնոջ Եվայի սերունդից պետք է գար մեկը, որ պիտի իրանց այս մեղքի հարցը լուծեր։ Եվ երրորդ պաշտոնը, որ տրված էր Ադամին, սա քահանայական պաշտոնն էր, քահանայությունը ընդհանրապես նշանակում է Աստծո և մարդկության միջև միջնորդ, Աստծո և մարդկության միջև այսպես բարեխոս, և այս բոլոր բաները Ադամը ուներ իր սրտի մեջ և իր ուրեմն պաշտոնի մեջ, որ ստացավ Աստծուց։ Մենք տեսնում ենք, որ Ադամը իր սերունդները զոհ էին մատուցում որպես քահանա, սա նույնպես քահանայական պաշտոնի մեջ էր։ Մենք տեսնում ենք այս բանը Նոյի հետ կապված, Աբրահամի հետ կապված, այսինքն հայրերը, նահապետները ունեին Աստծուց այս պաշտոնը։ Եվ այն ժամանակ նահապետական շրջանում ամեն հայր, ամեն ընտանիքի ղեկավար ինքը քահանա էր այդ ընտանիքի, և այդ ընտանիքի թագավորն էր։ Ինքն էր ներկայացնում, եթե հիշում եք Հոբի գիրքը, Հոբը զոհ էր մատուցում իր բաների համար, երեխաների համար, Աբրահամը ինքը զոհ էր մատուցում իր ընտանիքի համար, Իսահակը, Հակոբը, բոլորը, մինչև որ Մովսեսի միջոցով Աստված օրենքը չտվեց, բոլոր այս մարդիկ այսպես քահանաներ և թագավորներ էին իրանց ընտանիքում, և սրանք այս պաշտոնը գալիս էր մինչև որ Տեր Աստվածը ընտրեց հատուկ մի ազգ, որպեսզի այս պաշտոնը փոխանցի դրան, որովհետև երկիրը այնքան պղծվեց, մարդկությունը այնքան պղծվեց, որ Տեր Աստվածը որոշեց Աբրահամի միջոցով մի ազգ առանձնացնի իր համար, որպեսզի այս պաշտոնը այս ազգի միջոցով փոխանցվի մարդկությանը։ Տեսեք ինչ ա գրված Ելից գրքում, 19-րդ գլխում։ Եվ եթե հիմա իսկապես իմ ձայնին հնազանդվեք և իմ ուխտը պահեք, դուք ինձ համար կդառնաք յուրահատուկ սեփականություն բոլոր ազգերից առավել, որովհետև իմն է ամբողջ երկիրը, և դուք ինձ համար քահանաների թագավորություն և սուրբ ազգ կլինեք։ Սրանք են այն խոսքերը, որ Իսրայելի որդիներին պետք է ասես։ Մովսեսը պետք է Իսրայելի որդիներին ասել, որ Տեր Աստվածը ձեզ Իսրայել ժողովուրդ ընտրելա, որպեսի լինեք քահանաներ, քահանայական սերունդ, թագավորների սերունդ բոլոր ազգերի համար։ Կարդանք երկրորդ օրինաց գիրքը, 32-րդ գլխից 8-9. Երբ Բարձյալը ազգերին իրեն ժառանգությունը բաժանեց, երբ բաժանեց Ադամի որդիներին, ժողովրդների սահմանները դրեց Իսրայելի որդիների թվով, որովհետև տիրոջ բաժին իր ժողովուրդն է, Հակոբը նրա ժառանգության վիճակն է։ Ինչի՞ այս բանը գրած Աստվածաշնչում, ինչ էր նշանակում ազգերի սահմանները կամ ազգերի քանակը Իսրայելի որդիների թվով արեց, որովհետև Իսրայելի որդիները պետք է դառնային այս ազգերի քահանաները, թագավորները և մարգարեները, դրա համար Աստված այսպես տարածեց ազգերին, սա էր նշանակում ավելի շատ, քան թե թվականակ, սա նշանակում էր, որ Իսրայելի որդիները պաշտոն ունեն, կոչում ունեն, ծրագիր ունեն Աստծուց տրված, որ պետք է ուրեմն բոլոր ազգերի համար լինեին քահանայական սերունդ, թագավորական սերունդ, մարգարեական սերունդ, և բոլոր ազգերին, հեթանոս ազգերին բերեին դեպի ճշմարիտ Աստվածը, որը Տեր Աստվածն էր Իսրայելի։ Սակայն տեսնում ենք, որ Իսրայելը ցավոք սրտի ձախողեց այս իր պաշտոնը, այս իր կոչումը։ Մանավանդ Բաբելոնի գերությունից հետո Իսրայելի մեջ դուրս եկան վարդապետներ, ուսուցիչներ, որոնք այս ամեն ինչը, հինուխտը հասկանում էին շատ նեղ ազգային և այսպես սխալ բանով, և այսպես սխալ էլ բացատրում էին ժողովրդին։ Մի բան ստացվեց, որ իրանց մեկնությունը արդեն չէր բավարարում ժողովրդին, իրանց մեկնությունը չէր բավարարում նաև Աստծուն։ Ինչ էր նշանակում Հովհանես Մկրտչի հանդես գալը, ինչ էր նշանակում Հովհանես Մկրտչի մկրտությունը, երբ որ ամբողջ Իսրայելը գալիս էր մկրտվելու։ Եթե բավարարեր այդ մեկնությունները հրեական ուսուցիչների, հրեա ժողովրդին, ինչ կարիք կար գնալու նոր մի տեղ, չէ՞, ինչ-որ մեկից մկրտվելու։ Իրանք զգում էին, ներսկուս տեսնում էին, որ սա ինչ-որ են չի, այս նեղ ազգային հասկացողությունը, այս գաղափարները, որ կարդացել էին
Հին ուխտը բայց սխալ մեկնաբանում էին, Հիսուսն էր շատ հանդիմանեց այս օրենքի ուսուցիչներին, որ շատ սխալ են հասկանում օրենքը, օրենքի տառը կարծես թե հասկանում են, բայց օրենքի հոգին ուրացել են։ Եվ այսպես տեսնում ենք, որ Իսրայելը ձախողել էր, եւ նրանք կարդալով ավետարանը ու Աստվածաշունչը, հին ուխտը, ուզում էին ուրիշ ազգերին ծառայեցնել իրենց։ Մտածում են, որ իրանք թակավորեն, պետք է ուրիշ ազգերը իրենց ծառայեն։ Մտածում են, որ իրանք մարգարեն, պետք է ուրիշ ազգերի վրա ուրեմն իշխեն։ Չեն հասկանում, որ իրենք ստեղծված են, որպեսզի ավետարանի լույսը, Քրիստոսի լույսը տարածեն ամբողջ աշխարհում։ Սա էլ իրենց կոչումը, սա էլ իրենց նպատակը, բայց ցավոք սրտի նպատակը փոխարինվեց ուրիշ բաներով։ Նրանք պետք է լինեին քահանա, այսինքն միջնորդ, բարեխոս, փրկիչ, բժիշկ, կարեկցող եւ այլն։ Քահանան բարեխոսա, զոհեր անում եւ բարեխոսում էր իր ժողովրդի համար, դուրս էր գալի, աղոթքեր անում, օրհնում էր իր ժողովրդին, եթե հիշում եք։ Եվ այս քահանաները պետք է նաեւ բժիշկ լինեին, այսինքն մարդիկ պետք է գային իրենց մեղքերը խոստովանեին, քահանան պետք է զոհաներ է, տարինով սրբեր, լվալ, սա հոգեվոր բժշկություն էր, եւ պետք է կարեկցեին իրենց ժողովրդին, ոչ միայն իրենց, ապա նաեւ մյուս ազգերին, որոնք մեղքերի մեջ, հեթանոսության ես խավարի մեջ կարխափում էին, լույս էր պետք իրենց, եւ Իսրայելը պիտի ցույց տարեր լույսը։ Որոշ նորադարձներ կային, որոշ պրոզելիտ են ասում իրենց, այսպես կային հեթանոս ազգից, որ հրեականության են դարձել, բայց սա շատ քիչ էր։ Եվ Հիսուսը նույնիսկ ասում էր, «Վայ ձեզ, որովհետև մարդկանց դարձեք վերում ուրիշ ազգերից»։ Հետո իրենց ավելի երկու անգամ ավելի դժոխքի բաժին եք դարձնում, այսինքն կրկնում եմ, կորցրել էր Իսրայելը իր քահանայական պաշտոնը։ Կորցրել էր նաև թագավորական պաշտոնը, որ նշանակում էր իշխանություն, հոգատարություն, խնամք, սա էր Եվ պաշտպան, սա էր թագավորի նպատակը։ Իրանք, քանի որ հրաժարվել էին Աստծուն իրենց թագավոր ունենալուց, հիշում եք Սավուղի դեպքը, եւ իրենք մարդկային թագավորություն էին տեսել, որ թագավորը թալանում էր, ուտում էր, ուրիշներին օգտագործում էր։ Իրանք մտածում էին թագավոր լինելը սա է։ Իրանք Աստված իրենց թագավոր կնշանակի ազգերի վրա, բոլորին կթալանեն, կճնշեն, իրենց լավ կլինի։ Մարդկային գաղափարներ ունեին թագավորության մասին։ Միջդեռ թագավորություն նշանակում էր հոգատարություն, խնամ, այդ ազգի համար, այդ երկրի համար։ Այսպես պետք է լինի, եւ այսպես Աստված, երբ որ կարդանք Աստվածաշունչը, թագավորին հրահանգում է, որպեսզի հոգ տանի, խնամք տանի իր ազգի համար։ Իսկ մարգարեությունը սա նաեր, որ մարգարեն պետք է ճանաչեր Աստծո կամքը եւ հրճակեր Աստծո կամքը Աստծո ժողովրդին։ Եվ սա պետք է լիներ մարգարեի պաշտոնը, սակայն տեսնում ենք, որ մարգարեները ոչ միայն Աստծո կամքը չճանաչեցին, ապա երբ որ Հիսուսը եկավ, նույնիսկ իրեն չճանաչեցին։ Եվ այլ ուր մնաց Աստծո կամքը, եւ դուրս եկան Աստծո կամքի դեմ, դուրս եկան Աստծո որդու դեմ։ Տեսնում ենք ուրեմն այս ձախողման այս արանքում, երբ որ Իսրայելին տրված էր օրենքը, որպեսի օրենքի միջոցով մաքրվի, դաստիարակվի եւ ծառայի մյուս ազգերին, տեսնում ենք, որ նրանք ձախողել էին, եւ Տեր Աստվածը նայեց երկրի վրա, տեսավ, որ չկա մեկը, որ բարի գործի, չկա մեկը, որ ճշմարտության մեջ քայլի, չկա մեկը, ում վրա ինքը այսպեսած հույս դնի, եւ ասում է իր Եսայի մարգարեն, ասում է իր բազուկը իրան օգնական եղավ, Աստված ինքը մարմնացավ, եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով եկավ, եւ այս պաշտոնները Տեր Հիսուս Քրիստոսը կատարելապես վերցրեց իր վրա։ Եվ ձեզ ասում եմ, որ այն ժամանակ, երբ որ մարդկանց նշանակում էին քահանա կամ այսպես թագավոր, օծում էին իրանց։ Հիշեք, որ երբ որ Դավթին թագավոր նշանակեց Սամուել մարգարեն, օծեց, չէ՞, յուղը լցրեց գլխին, երբ որ Ահարոնին Մովսեսը քահանա նշանակեց, քանապետ օծեց իրան, եւ ես բոլորը օծյալներ էին կոչում, օծյալ նշանակում է Մեսսիա, եւ մեր Հիսուսի անունը օծյալ էր, չէ՞, Մեսսիա։ Հիսուսը օծվել էր Աստծո միջոցով, որպեսզի մեզ համար օրինակ լինի, բոլորի համար օրինակ լինի, ինչպես պետքա վերադառնանք Աստծո որդի մեր կոչմանը, ինչպես պետքա վերադառնանք այս երեք պաշտոններին, որ Տեր Աստվածը տվելա, որպեսզի բոլորս լինենք։ Կարդանք մի քանի հատված Աստվածաշնչից, տեսնելու համար, թե Քրիստոսը ինչպես այս գործը պետք է կատարել։ Նախ Եսայի մարգարեության 61-րդ գլխից կարդանք, 1-6. Տեր Աստծո հոգին ինձ վրա է, որովհետև Տեր նոծել է ինձ հեզերին ավետարանը քարոզելու։ Նա ինձ ուղարկեց կոտրած սիրտ ունեցողներին բժշկելու, գերիներին ազատություն ու կապյալներին բանտի բացվելը հայտարարելու։ Հիշում եք,
Հիսուսը, որ կարդաց հենց այս հատվածը, երբ որ ժողովարանում, սինագոգում կանչեցին, տվեցին գիրքը եւ ինքը բացեց Եսայի Մարգարեի գիրքը եւ կարդաց այս հատվածը. Ահա, սա Մարգարեություն էր Քրիստոսի համար. Տերը օծել է ինձ եւ ուղարկել է Մեսիան էր Քրիստոսը, ավետարանը քարոզելու, հրճակելու տիրոջ ընդունելի տարին եւ մեր Աստծո վրեժխնդրության օրը մխիթարելու բոլոր նրանց, որ սկում են Երանի սկավորներին, չէ՞, հիշում եք, որովհետև նրանց է երկնքի արդարությունը, այսպես մխիթարելու էր Քրիստոսը նրանց համար, որ սուք են անում Սիոնում, սահմանելու, որ նրանց գեղեցկություն պիտի տրվի մոխրի փոխարեն, ուրախության յուղ սկի փոխարեն, փառաբանության պատմության ծառության հոգու փոխարեն, որպեսզի կոչվեն արդարության ծառաներ, տիրոջ տնկվասները, որպեսզի ինքը փառավորվի։ Եվ նրանք պիտի կառուցեն հինավուրց ծավերակները, նախկին փլատակները պիտի կանգնեցնեն։ Մենք մեր հոգին փլատակների ավերածու։ Սա իհարկե նշանակում է նաև Իսրայելը, Երուսաղեմը, բայց մենք այսօր մեղքի պատճառով փլատակների ենք վերածել, եւ մենք այս օծությունը, որ ստանանք Քրիստոսից, պիտի վերականգնենք, պիտի նորոգեն ավերված քաղաքները, դարերալ ամայի մնացած տեղերը, օտարականները պիտի կանգնեն ու ձեր հոտերը հովվեն, եւ օտարների որդիները, ձեր երկրագործներն ու այգեգործները պիտի լինեն։ Այստեղ էր, որ գայթակղվել էր Իսրայելը, կարդացել ոգևորվել էր, չէր հասկանում, որ սա ուրիշ բան ա նշանակում։ Իսկ դուք տիրոջ քահանաներ պիտի կոչվեք, ձեզ պիտի անվանեն մեր Աստծո ծառաներ, հեթանոսների հարստությունը պիտի ուտեք եւ նրանց փառքով պարծենաք, ձեր ամոթի փոխարեն կրկնապատիկը պիտի ունենաք, անարգանքի փոխարեն պիտի ցնցան իրենց բաժնով, սրա համար կրկնապատիկը պիտի ժառանգեն իրենց երկրում, հավիտյան ուրախություն են ունենալու նրանք։ Ահա այս մեկ մարգարեություն, որ Հիսուսը ուղղակի տեքստով ասեց, որ սա իմ համար ագրված, երբ որ կարդում էր սինագոգում այս հատվածը։ Երկրորդ մարգարեությունը Եսայի 9:6-7. Քանզի մեզ համար մի մանուկ ծնվեց, մեզ մի որդի տրվեց, և իշխանությունը նրա ուսերի վրա է լինելու։ Բարերին ուշադրություն դարձեք, մենք ծանոթ են, բայց հիմա կոնկրետ իշխանությունը կարդացինք, չէ՞, ինչ որ կարծում շատ ուշադիր լսեք Աստված ինչ ասում, Մարգարե թագավոր քահանա այս կոնտեքստում, եւ նրա անունը կոչվելու է Սքանչելի, խորհրդական, հզոր Աստված, հավիտենական հայր, խաղաղության իշխան, նրա կառավարության եւ խաղաղության աճին վերջ չի լինելու Դավթի աթոռի վրա եւ նրա թագավորության վրա, որ այն հաստատի ու ամրապնդի իրավունքով եւ արդարությամբ այժմյանից մինչեւ հավիտյան, զորաց տիրոջ նախանձախնդրությանը իրագործելու է դա։ Բայց այս Քրիստոսը, այս օծյալը մեկ տարօրինակ թագավոր էր, ինքը թագավոր էր, բայց ծառայում էր մարդկանց, ինքը տարօրինակ քահանա էր, ինքը քահանա էր Մելքիսեդեկի կարգի պես, ասում է Պողոս առաքյալը, որովհետև Իսրայելում ինքը Հուդայի ցեղից էր, բայց քահանաները պետք է Ղևիի ցեղից լինեին։ Եվ տեսնում ենք, որ երբ որ Հիսուսը ծնվեց, մեծացավ, Հովանես Մկրտչի կողմից մկրտվեց եւ գնաց անապատ, տեսնում ենք, որ Սատանայից փորձվեց եւ փորձության ենթարկվեց իր այս 3 պաշտոնի, այս 3 կողմերը, թե իր քահանայությունը, թե թագավորությունը, թե մարգարեությունը։ Սատանան ուզում էր այնպես անել, որ Հիսուսը էգոիստաբար իր նպատակներին ծառայացնի, բայց Տեր Աստվածը հաղթեց Սատանային, եւ սա մեզ նորից օրինակ էր, որ մենք որպես Աստծո կողմից նշանակված քահանաներ, մարգարեներ, թագավորներ, մենք պետք է օգտագործենք այս բոլոր բաները Աստծո փառքի համար եւ Աստծո ժողովրդին օգտակար լինելու համար, որովհետեւ ինչպես Իսրայելի ղեկավարությունը սխալվել էր, այնպես էլ շատ հաճախ մենք, օրինակ ես որ կանգնում եմ այստեղ, խոսում եմ, մեզ գայթակղությունը առաջանում, մարդկանց մի տեսակ այսպես նստածներին որպես նվաստ տեսնել, ես էլ որ քանի որ խոսում եմ, ես էլ բան այսպես առավելություն ունեմ, բոլորիս մոտ առաջանում է այս գայթակղությունը, եւ այս գայթակղությունը Սատանան, ոնց որ Հիսուսին էր փորձում, նույնպես փորձում է մեզ, եւ այսպես մենք պետք է զգուշ լինենք, խոնարհ լինենք, որպեսզի երբ որ մենք դուրս ենք գալիս անհավատների մեջ, մենք մեզ բարձր դիրքի չկարծենք, որ Աստված մեզ ընտրել է, մեր հետ խոսել է, մնացածը այսպես ասած թափթփուկ են, եւ մենք կարող ենք իրանց հետ այսպես խոսալ։ Մենք պետք է հասկանանք, որ բոլորը Աստծո նմանությունով եւ պատկերով ստեղծված մարդիկ են, եւ բոլորը մեր կարիքն ունեն, մեր այսպես մարգարեական խոսքի, այսինքն Աստծո կամքը իմանալու, իրենց հաղորդելու, մեր քահանայական պաշտոնի, այսինքն իրենց
պատմելու, իրենց համար աղոթելու, իրենց դարդու ցավը իմանալու եւ աստուն ներկայացնելու եւ մեր թակավորական պաշտոնի այսքան ծառայելու իրենց, որպեսզի երկնային թակավորությունը իրենց սրտերում էլ տարածվի։ Երկու բան եմ ուզում հիշեցնել ձեզ։ Առաջինը, քահանան պետք է արատ չունենար։ Սա գրված է Հեվտացիների գրքի 21-րդ գլխում։ Հեվտացիների գլխի 21-րդ գլխի 17-րդ տան մեջ գրված է. Խոսիր Ահարոնի հետ եւ ասա. Եթե քո գալիք սերունդների մեջ որևէ մեկը մարմնական արատ ունենա, թող չմոտենա իր աստծո հացը մատուցելու։ Արատ ունեցող որևէ մարդ չպետք է մոտենա, լինի կայ, ուր, կախ, չատ կամ ականչատ, մի ոտքը կոտրած կամ ձեռքը կոտրած, մի խոսքով, այսինքն ոչ մի արատ պետք չունենար քահանան, որպեսի կարողանար մատուցել աստծուն այս բանը։ Սա մտածեք, որ այս կոչուվածը նաև մեզ այսօր, մենք ինքներս պետք ձգտենք կատարելության, ոչ մի արատ պետք չունենանք, երբ որ կանգնում ենք աստծո առաջ բարեխոսելու, մեր քահանական պաշտոնը կատարելու, ինչ որ մեկ համար դու աղոթում ես, բայց դու ինքդ մեղավոր մարդ ես եւ արատավոր ես, եւ Աստված քեզ նայում է որպես արատավոր։ Մենք պետք է նախօրոք մեղականք անկեղծ սրտով, լվանք մեզ Քրիստոսի միջոցով, Քրիստոսի փրկության միջոցով, այն ժամանակ նոր կարող ենք կանգնել աստծոն, ուրեմն քահանական մեր պաշտոնը կատարել։ Եբրայացիներին 7:20-28-ը մեկնում է այս հատվածը։ Հոչ եք հոգնում, որ շատ եմ կարդում Աստվածաշնչից, փառք Աստծո։ Որովհետև օրենքը ոչ մի բան կատարյալ չդարձրեց, սակայն դա եղավ ավելի լավ հույսի գալով, որի միջոցով մոտենում ենք Աստծուն, եւ ավելին, նա առանց երդման քահանան չդարձավ, որովհետև այն քահանաները առանց երդման են քահանադարձել, իսկ սա երդումով, նրա միջոցով, որ իրեն ասաց, Տերը երդվում է եւ չի զղջում, դու հավիտենական քահանա ես ըստ Մելքիսեդեկի կարգի։ Այսքանով Հիսուս ավելի լավ ուխտի երաշխիքը դարձավ, եւ արդարև շատ քահանաներ կային, որովհետեւ նրանք մահվան պատճառով չէին կարող շարունակել, բայց այս մարդը, քանի որ հավիտենական է, անանցանելի քահանայություն ունի, ուստի եւ նա կարող է լիակատար փրկել բոլոր նրանց, ովքեր իրենով են մոտենում Աստծուն, քանի որ նա հավիտյան ապրում է նրանց համար բարեխոսելու, որովհետեւ մեզ ճիշտ այսպիսի քահանայապետ էր վայել՝ սուրբ, անմեղ, անարատ, մեղավորներից զատված եւ երկնքներից վեր բարձրացած, ով կարիք չունի օրական նախ իր մեղքերի համար զոհ մատուցելու եւ ապա ժողովրդի մեղքերի համար, ինչպես անում էին քահանայապետերը, քանի որ նա մեկ անգամ ընդմիշտ կատարեց դա, երբ իր անձը պատարակ մատուցեց, որովհետեւ օրենքը տկարություններ ունեցող մարդկանց է քահանայապետ կարգում, բայց երդման խոսքը, որ օրենքից հետո էր, կարգում է որդուն, որը հավիտյան սրբացված է։ Փառք Աստծո, Քրիստոսի միջոցով, Քրիստոսի մեջ մնալով մենք էլ կարող ենք այսպես անարատության եւ կատարելության մեր պաշտոնը կատարել։ Ուրեմն քահանան պետք է անարատ լիներ։ Երկրորդ, զոհը պետք է անարատ լիներ։ Նույն Հեվտացիների 20-րդ գլխում, 22-րդ գլխում կարդում ենք հետեւյալ ուրեմն տողերը. Որևէ արատ ունեցողին պետք չէ մատուցես, որովհետև դա ձեզ համար ընդունելի չի լինի։ Զոհը, որ մատուցվում էր, երբեք արատ պետք չուներ։ Սա խորհուրդն էր այն հավիտենական զոհի, որ պետք է մատուցեր Տեր Աստվածը։ Հարթանք այս հատվածը։ Ապետրոս 1:19. Իմանալով, որ դուք ոչ թե ապականացու բաներով եք փրկվել, ինչպես արծաթն է կամ ոսկին, ձեր հայրերի ավանդություններով ժառանգած ունայն ճամփաներից, այլ Քրիստոսի, որպես անբից ու անարատ մի գառան պատվական արյունով, որ իրապես սահմանված էր աշխարհի հիմնադրումից առաջ, բայց այս վերջին ժամանակներում հայտնվեց ձեզ համար, որոնք նրա միջոցով հավատում են Աստծուն, որ նրան մեռելներից հարություն տվեց եւ նրան փառք տվեց, որպեսզի ձեր հավատն ու հույսը Աստծո վրա լինի, ասում է մեզ Սուրբ Պետրոս առաքյալը։ Ուրեմն կարդացինք միասին, խորեցինք այս պաշտոնը, Աստծո որդի լինելը, Աստծո որդին Ադամը
հետո նահապետները, օրենքից հետո Իսրայել ժողովուրդը, հա, Իսրայել ժողովրդից հետո Հիսուս Քրիստոսը եւ Քրիստոսի միջոցով նաեւ այսօր էս պաշտոնը Տեր Աստվածը տալիս է մեզ քրիստոնյաներիս, այսինքն եկեղեցուն։ Ինչը կարևոր է զբանը, ժողովուրդ ջան, որպեսզի մենք հասկանանք, թե ինչ է մեր կոչումը և տեսնենք, արդյոք մենք մեր կոչմանը համապատասխանում ենք, արդյոք մենք այս բոլոր բաները, որ կարդացինք, մեր վրա մեզ քննելով, մեր անձը քննելով կարող ենք ասել, եթե ոչ, ժամանակ կա, մինչև հոգեգալուստ, մինչև ուրեմն Քրիստոսի համբարձում, որպեսզի մենք այս բաները, այս բաների մեջ, այս ընթերցումների մեջ կարդանք, աղոթենք, մեղական, որպեսզի հոգեգալության օրը Տեր Աստվածը մեզ այցելություն անի, ինչպես եկեղեցին այցելություն արեց եւ Քրիստոսի այս դպրոցը, որ անցել էին, այսօր իմիջայլոց եկեղեցին կարդում է հենց այդ հատվածները, որ Քրիստոսը իր առաքյալներին էր ընտրում, մեզ էլ ընտրեց Տեր Աստվածը, եւ այսօր մենք սպասում ենք, որպեսզի ընտրեց եւ իր եկեղեցու անդամ դարձեց, եւ մենք որպես իր եկեղեցին պետք է պաշտոնի մեջ լինենք, եւ սրա համար մենք Սուրբ Հոգու օգնականություն, օգնությունը, Սուրբ Հոգու օծությունը պիտի ունենանք։ Ուրեմն կարդանք, որ այս բոլոր պաշտոնները այսօր տրված են մեզ որպես քրիստոնյա, որպես Քրիստոսի եկեղեցի։ Նորից Պետրոս Առաքյալը, եւ սա այսօրվա եկեղեցու նյութն է, մեզ հորդորում է այս բանը ասելով։ Երկրորդ գլխի, առաջի ուրեմն թղթի երկրորդ գլխի 5-10 տների մեջ։ Դուք նույնպես որպես կենդանի քարեր կառուցվում եք հոգևոր մի տաճարի, մի սուրբ քահանայության, Հիսուս Քրիստոսի միջոցով, Աստուն ընդունելի հոգևոր պատարակներ մատուցելու համար, որովհետև գրքում էլ կա, ահա Սիոնում մի անկյունաքար եմ դնում, ընտրված, թանկագին, եւ ով որ նրան հավատա, երբեք պիտի չամաչի։ Ուստի ձեզ հավատացյալների համար նա թանկագին է, իսկ անհավատների համար այն քարը, որ շինողներն անարգեցին, դարձավ անկյան գլուխը, եւ գլորման վեմ ու գայթակղության քար նրանց համար, որ խոսքին չնազանդվելով գայթակղվում են, ինչի համար էլ հենց սահմանված էին։ Բայց դուք մի ընտրյալ սերունդ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, նրան պատկանող ժողովուրդ, որպեսզի հրճակեք նրա փառաբանությունները, ով խավարից ձեզ իր սքանչելի լույսին կանչեց։ Որ անցյալ ժամանակում ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ժողովուրդն եք, դուք, որ ողորմություն չէիք գտել, բայց հիմա ողորմություն գտաք։ Սիրելիներ, աղաչում են որպես պանդուխտներ ու օտարականներ, հեռու մնացեք մարմնավոր ցանկություններից, որոնք պատերազմում են հոգու դեմ։ Երկրորդ հատվածը, որ պետք է կարդանք, Պողոս Առաքյալի թուղթն է Կորինթացիներին։ Երկրորդ թուղթը, 5:17. Ուրեմն, եթե մեկը Քրիստոսի մեջ է, նա նոր արարած է, հներն անցան, եւ ահա ամեն բան նոր եղավ։ Հներն անցան, այսինքն այդ խաթարված պատմությունը Ադամի, մինչև Քրիստոս, որ մարդիկ, Քրիստոսով մենք նորացված ենք եւ կարող ենք վերագտնել մեր Աստծո որդի պաշտոնը Քրիստոսի միջոցով։ Քրիստոսի միջոցով թակավորում ենք, Քրիստոսի միջոցով ուրեմն ղեկավարում ենք մենք մեզ եւ մեր անձը։ Եվ մի հատված եմ կարդամ Պողոս Առաքյալի թղթից, Էդի Եբրայեցիներին ուղված 10-րդ գլխից։ Սուրբ Հոգին էլ մեզ վկայություն է տալիս, որովհետև սկզբում ասացից հետո այս է այն ուխտը, որ ես նրանց հետ պիտի անեմ, այն օրերից հետո, ասում է Տերը, իմ օրենքները նրանց սրտի մեջ պիտի դնեմ ու նրանց մտքի մեջ պիտի գրեմ։ Նա ավելացնում է, նրանց մեղքերն ու անօրենությունները այլևս չպետք է հիշեմ, իսկ որտեղ սրանց թողություն կա, այնտեղ այլևս մեղքի համար պատերակ պետք չէ։ Հետևաբար, եղբայրներ, համարձակությամբ մտնենք սրբարանը Հիսուսի արյամ, նոր ու կենդանի ճանապարով, որ մեզ համար բացեց վարագույրի միջով, որ իր մարմինն է, եւ Աստծո տան վրա մեծ քահանա ունենալով, մոտենանք ճշմարիտ սրտով, հավատի կատարյալ վստահությամբ, մեր սրտերը մաքրված չար խշմտանքից եւ մեր մարմինները լվացված մաքուր ջրով, անխախտ պահենք մեր հույսի դավանանքը, առանց տատանվելու, որովհետեւ հավատարիմ է խոստացողը, եւ իրար հոգ տանենք սիրո եւ բարեգործության մղելով։
Եվ մեկտեղ հավաքվել չթողնենք, ինչպես ոմանց սովորությունն է, այլ միմյանց հորդորենք եւ այնքան ավելի, որքան տեսնում ենք, որ օրը մոտենում է։ Հիսուսը նույն բանը չէր ասում արդյոք, ասում էր եղեք կատարյալ, ինչպես ձեր երկնավոր հայրը կատարյալ է։ Մենք պետք է ձգտենք ուրեմն այս կատարելությանը։ Քրիստոսը մեր մեջ, հառացույսը, հոգ տանենք իրար, այս բոլոր պաշտոնները, որ ասեցինք, մենք պիտի իրականացնենք, եւ մարդիկ տեսնելով մեր սերը իրար հանդեպ ուրեմն կգան Քրիստոսին։ Պետք է սրբվենք, օծվենք Սուրբ Հոգով, եւ այս պետք է օծվենք այս երեք պաշտոնների ծառայության համար։ Վերջում կկարդամ 1-2 հատվածել եւ կվերջացնենք։ Երկրորդ թուղթը Պետրոս Առաքյալի առաջի գլխից 3-ից 11-ը կարդանք։ Իր աստվածային զորության համաձայն մեզ պարգևեց այն ամենը, ինչ անհրաժեշտ է կյանքին ու աստվածպաշտությանը, նրան գիտենալու միջոցով, որ մեզ կանչել է փառքի ու առաքինության, որոնցով մեզ են տրված ամենամեծ ու թանկագին խոստումները, որպեսզի սրանցով հաղորդակից դառնանք աստվածային բնույթին, փախչելով աշխարհի ցանկություններից առաջացած ապականությունից։ Ուրեմն, ամենայն ջանք գործադրեցեք, ձեր հավատին առաքինություն ավելացրեք, ու առաքինությանը գիտություն, և գիտությանը ժուշկալություն, ու ժուշկալությանը համբերություն, ու համբերությանը աստվածպաշտություն, ու աստվածպաշտությանը եղբայրասիրություն, ու եղբայրասիրությանը սեր։ Եթե այս բաները ձեր մեջ լինեն ու աճեն, դրանք ձեզ դատար ու անպտուղ չեն թողնի մեր Տեր Հիսուս Քրիստոսի ճանաչելու մեջ։ Իսկ նա, ում մեջ այս բաները չկան, կույր ու կարճատես է և մոռացել է իր նախկին մեղքերից մաքրվելը։ Ուրեմն, եղբայրներ, առավել ջանք գործադրեցեք, որպեսզի ձեր կոչումն ու ընտրությունը հաստատեք, և սրանք անելով երբեք չեք ընկնի, քանի որ այսպես ձեզ առատորեն շնորվելու է մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի հավիտենական թագավորության մեջ մտնելը։ Պետրոս Առաքյալը ասում է, որ Տեր Աստվածը ոչ միայն այսքանը, ապա մեզ թագավորություն է նախապատրաստել, և մենք պետք է մտնենք այդ թագավորության մեջ, և մենք կատարյալ մեր պաշտոնների կատարյալ ուրեմն վիճակում կլինենք երկնքում։ Տեսեք ինչ ասում Հովհաննես Առաքյալը հայտնության գրքի մեջ. «Նրան, որ մեզ սիրեց ու իր արյունով մեզ մեր մեղքերից լվաց, և մեզ թագավորներ ու քահանաներ դարձրեց Աստծո և իր հոր համար, փառք ու զորություն նրան հավիտյանս հավիտենից, ամեն»։ Եվ երկրորդ հատվածը, որ մենք երգում ենք միշտ, 5-րդ գլխի 9-րդ տունը. «Եվ նրանք մի նոր երգ երգեցին ասելով. Դու արժանի ես այդ գիրքը վերցնելու և դրա կնիքները բացելու, որովհետև մորթվեցիր ու քո արյունով մեզ գնեցիր Աստծո համար, ամեն ցեղից ու լեզվից, ժողովրդից ու ազգից, և մեզ դարձրիր թագավորներ ու քահանաներ մեր Աստծո ու մեզ թագավորելու ենք երկրի վրա»։ Ուրեմն, այս տեսնում ենք, որ Քրիստոսի երկրորդ գաղտնից հետո այս մեր պաշտոնը կատարելապես պիտի կատարվի, և ուրեմն Աստված ինչ որ նախապես դրել էր, մենք Քրիստոսի միջոցով պիտի ստանանք։ Ես վերջացրեցի իմ քարոզը, բայց այստեղ մի բան եմ գրել, կարդանք ու Աստծուն փառք տանք։ Մի սաղմոս կարդանք, 8-րդ սաղմոսը։ Մի մարգարե թագավոր և քահանա մարդու կողմից գրված, որ Դավիթն էր. «Ով Տեր, մեր Տեր, ինչ գերազանց է քո անունը ամբողջ երկրի վրա, որ քո փառքը երկնքներից վեր հաստատեցիր, մանուկների ու ծծկեր երեխաների բերանով զորություն սահմանեցիր, քո թշնամիների պատճառով, որ լրացնես թշնամուն և վրիժառուին. Երբ տեսնում եմ երկինքը, քո մատների գործը, լուսինն ու աստղերը, որ դու հաստատեցիր, մարդն ինչ է, որ նրան հիշում ես, կամ մարդու որդին, որ այցելում ես նրան, քանի որ նրան փոքր ինչ ցած արիր, քան հրեշտակներին, և փառքով ու պատվով պսակեցիր նրան, քո ձեռքերի գործերի վրա իշխանություն տվեցիր նրան, ամեն ինչ դրեցիր նրա ոտքերի տակ, բոլոր ոչխարներն ու արջարները, նաև վայրի գազանները, երկնքի թռչուններն ու ծովի ձկները, և ինչ որ անցնում է ծովային ճանապարհներով. Ով Տեր, մեր Տեր, ինչ գերազանց է քո անունը ամբողջ երկրի վրա»։ Ամեն։ Թող Աստված օրհնի մեզ, որպեսզի ես բոլոր Աստծո որդի ես կոչումը, որ մենք ունենք,
իրոք իրականացնեն, մարդիկ մեզ տեսնելով Քրիստոսին տենան։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ես ամսի 8-ին մեկնում եմ Կիև, Ուկրաինա, մի քանի օրից հետո ինձ միանում են Լևոն եղբայրը, Աստղիկ քույրը, մենք այնտեղ գնում ենք դասերի, բայց ավելի շատ մենք այնտեղ գնում ենք, որպեսզի մեր Ուկրաինայի քույրերին և եղբայրներին մխիթարենք, ինչպես հոբի ընկերները եկան ճիշտ այրանքի ուժի ձևի մխիթարեցին, բայց մենք աշխատենք իրենց այսպես քրիստոնեաբար մխիթարել, որովհետև իրանց վիճակը հիմա շատ ծանր է և քաղաքացիական պատերազմը և այսօր արյունա ծորում այդ երկրից, իրանք մեզ միշտ շատ սիրով, շատ լավ են ընդունել և մեր կազմակերպության ղեկավարությունը հորդորում էր, որ մենք այս ժողովը Հայաստանում անցկացնենք, բայց ես կտրականապես հրաժարվեցի հենց այս պատճառով, որպեսզի Աստծո սիրուն չի, գեղեցիկ չի, մարդիկ մեզ այսպես ընդունել են, բայց հիմա իրանց դժվար վիճակն է, փախնենք մի քիչ քրիստոնեաբար չի։ Եվ ես կարողացա Աստծո ողորմությունով, մենք շատ փոքր մարդիկ ենք, մանավանդ իրենց որպեսզի անգլիացուն կամ ասենք ֆրանսիացուն համոզենք, բայց Աստծո ողորմությունով համոզվեցին և պետք է գնանք Ուկրաինա։ Ինչ եմ ես բաները պատմում, որ աղոթք անենք մեզ համար, որպիսի մենք ես 8-ից մինչև 21-ը այնտեղ ենք լինելու մայիսի, որպիսի մեր այնտեղ լինելը իրոք օգուտ լինի թե մեզ համար, թե մարավանդ Ուկրաինայի ժողովրդի համար, որպիսի Աստված չարի գլուխը ջախջախի և այսպես խաղաղություն անի թե երկրում, թե նաև մեր երկրում իրենց աղոթների միջոցով։ Թող Աստված օրհնի բոլորիս, ամեն։